Ողջույն հայր հարգելի հայրենակիցներ, հայկական միասնական տեղեկատվական կենտրոնում է շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Վարդան Մելիքյանը, ասուլիսի թեման է կորոնավիրուսի տնտեսական հետևանքների մեղմումը ծառատունքի միջոցով, ինչպես գիտեք, կառավարությունն այսօր ընդունեց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 15-րդ միջոցառումը, որը պարունակում է նաև բնապահպանական կոմպոնենտ։ Մեր քաղաքացիների շատերը հետաքրքրվում են, թե ով եւ որտեղ կարող է մասնակցել ծրագրին, այս հարցերին եւ ծրագրի մանրամասներին կպատասխանի պարոն Մելիքյանը, իսկ մեզ ուղարկվող հարցերին կպատասխանենք ընթացս։ Խոսքը ձեզ, պարոն Մելիքյան։ Շնորհակալություն, բարի ձեզ։ Ծրագիրը ուղղված է ուրանիների տկտրոնների միջոցով գետերի ապա պաշտպան ատրաշատերի հիմնմանը, որի միջոցով նաև հնարավոր կլինի մեղմել սոցիալապես խոցելի շերտերի եկամուտների կրճատումը։ Ծրագիրը կիրականցվի 6 մարզերում, դրանք են Սյունիքը, Վայոցձորը, Շիրակը, Լոռին, Տավուշը և Գեղարքունիքը։ Հիմնականում կլինեն բարձրադիր գոտիները, ելնելով եղանակային պայմաններից 1800-ից 2400 մետր բարձության վրա քարտեզագրվում են այն գետերը, որոնց ափերին հնարավոր է և ցանկալի է ունենալ նման անտառաշերտեր։ Ծրագիրը կիրականացվի 3 կազմակերպությունների միջոցով, դրանք են Հայանտարը, ATP բարեգործական հիմնադրամը և վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը։ Իսկ ինչպես կարողան մարդիկ ներգրավել աշխատանքներին, այս կազմակերպությունները կանեն համապատասխան հայտարարություններ, այսինքն համապատասխան հիմնական այն համայնքներում, որոնց վարչական տարածքներում գտնվելու են գետերը, այդտեղ հայտարարություններ կտրվեն և մարդիկ կարողանան գալ և դիմել, ընդունվել աշխատանքի։ Խոսքը հավանաբար կգնա մինչև 1000 աշխատակիցների մասին, որոնք կաշխատեն 10-15 օր։ Որի, պարոն Մելիքյան, Անալիտիկ կետեմից Արթուրը հարցնում է. Հայաստանում խիստ աճել է բժշկական դիմակների օգտագործումը, այդ վտանգավոր դիմակները հետո տարբեր ճանապարներով հայտնվում են աղբանոցներում, որտեղից դրանք քամու միջոցով կարող են հայտնվել քաղաքներում, գյուղերում և այլն։ Խնդրում եմ ասել, թե ինչ է արվել մինչև այսօր, որպեսզի նման բան չլինի։ Մտածել եք արդյոք կառավարությունում հատուկ աղբամաններ տեղադրելու մասին, որտեղ կարելի կլինի հավաքել դիմակները և վարվել դրանց հետ այնպես, ինչպես կարգն է պահանջում։ Առհասարակ ինչ պետք է արվեր այդ դիմակների ու ձեռնոցների հետ, որպեսզի դրանք վտանգ չներկայացնեին։ Ես կարծում հարցին պետք է նայենք ընդհանուր աղբի և աղբանության կառավարման կոնտեքստում։ Այս առումով իհարկե գործառույթները այդքան էլ շրջակայական չեն, նախարարությունն չեն, այսինքն ես կդժվարանամ հիմա հստակ պատասխան տալ, ստեղ անելիքներ ունեն իհարկե դրական ինքնակառավարման մարմինները և կարծում եմ տեղական մարմինները։ Բարի, Հայկ Գևորգյանը Իրավունք թերթից Սևանից Ջրարի վերաբերյալ հարցեր ուղարկել, բայց քանի որ դա թեմայից դուրս է, կթողնենք, որպեսզի Հայկ Գևորգյան մեզ հետ անձամբ կապ հաստատի և մենք կպատասխանենք այդ հարցին։ Ալտերնատիվ կետեմ կայքից են գրում։ Նախագիծը մշակելիս հաշվի առնվել է այն հանգամանքը, թե մեկ օրվա ընթացքում քաղաքացին քանի կտրոն կարող է պատրաստել և քանի ցարտենկել, որպեսզի տրամադրվող գումարը ինչ-որ նշանակություն ունենա վերջինիս համար, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ յուրաքանչյուր կտրոնի և տնկած ծառի համար 50-ական դրամ է տրամադրվում։ Անշուշտ, քանի որ ծրագրի հիմնական նպատակներից մեկը դա, ինչպես նշեցի, սոցիալական խնդիրների մեղմումն է, բնականաբար պետք է օրական այն գումարը, որ օրական կաշխատեն ծրագրի մասնակիցները, լինի ինչ-որ բավարար մակարդակի վրա։ Մենք նախնական մեր աշխատակիցներին խնդրել ենք գնահատել, թե որքան կտրոն կկարողանան տնկել ամեն օր, և ըստ նվազագույնը 200 կտրոն հնարավոր է մեկ օրվա ընթացքում պատրաստել և տնկել, այսինքն օրական ծրագրի մասնակիցները կաշխատեն մինչև 10,000 դրամ։ Եվ հնարավոր է իրական ավել, որովհետև սա նվազագույն թիվն է։ Նյուս կետեմից են հարց ուղղել, Արամ Դանիելյանն է հարցնում. Կան հաշվարկներ, քանի ժամանակավոր աշխատատեղ կստեղծվի 15-րդ միջոցառման շրջանակում և որ մարզերում, մենք աշխատատեղերի քանակի հետ կապված կարծես թե նշեցինք, որ նախատեսվում է ստեղծել 1000 աշխատատեղ և մարզերը նույնպես նշել ենք։ Մարզերը նշեցինք, աշխատատեղերը իհարկե կախված կլինեն նաև ցանկացողների թվից, ելնելով նրանից, որ օրական 200 կտրոն կարելի է տնկել և 2 միլիոն ընդհանուր առմամբ կտրոն է նախատեսում տնկել, խոսքը գնում է 10,000 մարդ օրվա մասին, այսինքն
կախված նրանից, թե քանի մասնակից կլինի, այդքան օր կաշխատեն, հավանաբար մեր գնահատականներով մինչև 1000 հոգի 10 օր կաշխատեն։ Բացի այդ ավելացնեմ, որ բացի կտրոնների տնկումից նաև նախատեսվում է ցանկապատում, որը ևս որտեղ ևս կպահանջվեն աշխատակիցներ եւ նրանք այդտեղ ևս բնականաբար գումար կվաստակեն, հստակ գումար հիմա չեմ կարող նշել, որովհետեւ ծավալներից կախված կլինի այս տեղանքի ցանկապատի համար, ցանկապատման համար կօգտագործվի հատկացվող գումարի մինչև 25%-ը, որի գրեթե 1/3, այսինքն ընդհանուր գումարի 1/10-ը ևս կծառայի աշխատավարձերի համար։ Որի մենք նշենք նաև, որ դրա համար ծրագրի համար նախատեսված է 200 միլիոն դրամ։ Այո, ծրագրի համար նախատեսված է մինչև մոտ 200 միլիոն դրամ, և դրանցով այդ գումարով նախատեսվում է տնկել 2 միլիոն կտրոն, ունենու կտրոն։ Բարի, պարոն Մելիքյան, միգուցե մենք փոքրինչ էլ պարզաբանենք, որ դրանք մեծ ծառերի մասին չի խոսքը գնում, և այդ ծավալի տնկիները, կտրոնները տնկելը իրականում բավականին դյուրին գործ է։ Այո, խոսքը գնում է կտրոններով տնկումը, նախատեսվում է հետևյալը. նախքան բուն աշխատանքների սկիզբը, 1-2 օր առաջ աշխատակիցները պետք է կտրեն տեղում աճող ուրանիների ճյուղերը, 30 սանտիմետր երկարությամբ կտրոններ պատրաստեն, որոնք հետո ուղղակի անցքեր են արվելու հողի մեջ, 20 սանտիմետր խորության վրա կտրոնները կտեղադրեն վերն հողի մեջ, իսկ 10 սանտիմետրը կմնա դուրս, այսինքն որպեսի ներքևի հատվածը բնականաբար արմատակալելու համար, իսկ վերևը արդեն որ սկսի աճը։ Այսինքն բարդ աշխատանք չի, ես կասեի բավական դյուրին աշխատանք է, բայց անհրաժեշտ և կարևոր, որովհետև մեծ օգուտներ կլինեն հետագայում։ Այսօր արդեն նշվեց, որ սա թե հակաերոզիոն միջոցառում է, թե ջրի որակի և քանակի վրա մեծ ազդեցություն ունի, մասնարապես յուրահատուկ ֆիլտր կդառնա, այսինքն օրգանական նյութերը, որոնք մեծ խնդիր են ջրային ռեսուրսների համար, որոշ չափով կֆիլտրվեն նախքան գետերը մտնելը, օրինակ անձրևների ժամանակ, նույնը կլինի հնարավոր, կա արդեն գետի հոսք ջուրը և հոսելիս կանցնի ուրանների արմատների միջով, ևս որոշ չափով կֆիլտրվի։ Նաև կարևոր է, որ ծրագրի իրականացման շնորհիվ մենք ունենանք հետագայում կենսավառելիքի արտադրության համար հումք, որտեղ ուրենին աշխարհում տարածված ամենատարածված հումքերից մեկն է, մասնարպես բրիկետների և պելետների արտադրության համար, և ինչպես գիտեք, կենսավառելիքի շուկայի զարգացումը մեր առաջնահերթություններից է։ Այսինքն ունենք տարբեր ուղություններով ապագայում ակնկալվող օգուտներ, բանել նշեմ նաև իհարկե մեղրատու տեսակը և այլ և այլ։ Սրանք բոլորը մենք քննարկել ենք մասնարապես գիտությունների ազգային ակադեմիայի ուսաբանության ինստիտուտի մասնագետի հետ, Իվան Գաբրելյանի հետ, և նախքան ծրագրի մեկնարկը բավական լուրջ ուսումնասիրություններ են արվել։ Բարի, ևս մի հարց պարզապես հնչեցնեմ, պարոն Մելիքյան, մասնագիտական որևէ փորձ պարտադիր լինելու է ծրագրին մասնակցելու համար, թե կազմակերպությունները, որոնք դրանով զբաղվելու են, որոշակի փորձ փոխանցելու են աշխատակիցներին։ Կազմակերպությունները, որոնք համակարգեն աշխատանքների իրականացումը, դրանք նաև համապատասխան մասնագիտական խորհրդատվություն կանեն։ Բուն աշխատանքների իրականացումը հատուկ գիտելիքներ չի պահանջում, կպահանջի ուղղակի ցանկություն և առողջություն, որովհետև իհարկե սարերում է լինելու աշխատանքը, այնպես որ պահանջվի ժամանակ անցկացնել միգուցե բարդ պայմաններում։ Բարի, շնորհակալություն պարոն Մելիքյան, այս պահին հարցերը սպառված են, ես պարզապես նշեմ, որ շրջակա միջավայրի նախարարությունը պատրաստակամ է պատասխանել բոլոր հարցերին, որոնք կուղվեն մեզ, առավել ևս ծրագրի շրջանակներում։